Սիրելի խորհրդարանական գործընկերներ, ես ներողություն պիտի խնդրեմ ձեզնից, բայց իմ այս խոսքը ձեզնից որևիցե մեկին ուղված չի, որովհետև ելքի իմ սիրելի գործընկերները իմ դիրքորոշումը գիտեն, կիսում են, ձեր հետ խոսել երևի այս թեմայով չարժի և ձեզ կոչանել, դեմ քվեարկել, որովհետև դա ամեն ինչ պարզ է, ես ուղղակի ուզեմ մի հատ այդ առումով խոսել չարժի, վիրավորական բան չկա։ Եվ ես ուղղակի միայն դիտարկում ունեմ անելու, որ մի թեկնածու կա, ձեր թեկնածունա որոշում կա, այսպես հլկեմ կենտկոմի ընտրություններին բնորոշ լուսաճաճանչ, չգիտեմ, փառապանց տերմիններով հագեցած գովեստի սազնարնել, գովել, երկելը մի տեսակ երևի տեղին չի, ստվում է պարոն Սարգսյանն էլ որպես քաղաքակրթական նոր հայտնություն մեր երկնակամարում իրեն էլ դուր չի գա։ Ինչևէ, պարոն Սարգսյան, ես ձեր համար եմ խոսում, ձեզ եմ դիմում։ Ուրեմն, դուք ձեր ելույթը սկսեցիք 1988-91 թվականների Հայոց համազգային շարժման հիշատակումից և հետագա ողջ ելույթը խարսխեցիք, կապեցիք այդ շարժման հետ։ Սա իմ համար ինչ խոսք, շատ տպավորիչ և առանցքային բան էր, որովհետև ես ինձ որպես քաղաքացի և որպես քաղաքական մարդ, իմ ինքնագիտակցությունը, հա, ինքնաճանաչումը, ես սերում եմ այդ շարժումից և այդ շարժման առաջ բերած արժեքներից, գաղափարներից և երազանքներից, բայց, պարոն Սարգսյան, դուք խոսեցիք այդ շարժման ձեռքբերումների մասին և ակնարկ անգամ չարեցիք բացթողումների, շարժումից հետո եղածի բացթողումների, դուք խոսեցիք ներդրումների մասին և ասեցիք, դե ժողովրդավարություն կա չկա, ներդրողներին կայունությունը հետաքրքրում և հետաքրքրում է անկախ դատարաններ, բայց չեք ուզում նկատել, որ անկախ դատարանները ժողովրդավարության կոմպոնենտ են։ Դուք խոսում եք կրթությունից և այստեղ ձեզ աջակցում են ելույթներով կրթության մասին, բայց չենք ուզում նկատել, որ կրթության բյուջեն շեշտակիորեն նվազեցվել է և ծրագրվում է շարունակաբար նվազեցնել, հասցվել ոչ թե երրորդ աշխարհի, չորրորդ աշխարհի երկրների բյուջեների, թվեր կան, բան, ստատիստիկա կա, այս ամեն ինչ հիմնավորված եմ ասում։ Եվ այսպես շարունակ, պարոն Սարգսյան, սա կիսատություն է, դուք հավակնում եք լինել ձեր պնդմամբ չորրորդ հանրապետության առաջին նախագահ։ Ես ցավում եմ, բայց այսպես կիսատ չորրորդ հանրապետության առաջին նախագահ չի կարող լինել։ Ես ինչ խոսք, տպավորված եմ ձեր կենսագրության, գիտական, բիզնես և այլ հաջողություններով, բայց և ես կարծում եմ, որ ինչ-որ պահի, ինչ-որ քաղաքական իրադարձությունների մեջ, գուցե ես ձեզ աջակցեի որոշ կուրսով, չգիտեմ, կիսեի ձեր որոշ մոտեցումներ, բայց այն դիրքը և այն թիմը քաղաքական և այն պատասխանատվությունը, որի տակ դուք մտնում եք, կամ չիմանալով ինչ ա եղել այս տարիներին Հայաստանում, կամ իմանալով և գնալով դրա, մեզ դնում են բարիկադների հակառակ կողմում։ Պարոն Սարգսյան, չգիտեմ, դուք ոնց եք նախատեսում, ինչ եք նախատեսում, ինչքան ձեզ թույլ կտան, բայց մենք քաղաքական հակառակորդներ ենք, ես չեմ ողջունում ձեր առաջադրումը, ես ձեզ դեմ եմ քվեարկելու։ Շնորհակալություն։